Normalmiş. Cheers olsun. Ես սատում ամուսնանում եք, հենց այստեղ։ Ինչ հանշանակում ամուսնանում եք։ Հառա լավ է, դե հել ոտի, հել մի հատ էլ խպիք։ Դավայ, աշխուշ, աշխուշ! Չունես, որ այդ զինվորը անզգուշ է այդ նռնակի հետ վարվել։ Եթե ինչ-որ մեկը պետի պատասխան տա, այդ հաստատ դու չես այլ ենսման, որ կեզ փոխարինել է։ Ուղղակի օրեն չունեմ ատում, բայց անուղղակի ես իմ մեղքի բաժին ունեմ հավատը։ Հիմա ինձ զորացրվել ես։ Լավ, հերիք այն ձանից խոսանք, հլո դու պատմի, դու ոնց ես, այսօր կեզ վիրավատում են։ Բայց ես ավելի լավ նորություն ունեմ։ Կան է որոշել է, որ մինչև իմ վիրահատության մտնել է մենք ամուսնանը։ Չհասկացա, այսինքն այսօր։ Կամ այսօր, կամ վաղ առավոտ, չգիտեմ, ինչքան ասեցի համոզեմ, չստացվեց, գլուխը մտել է դուրս չի գալիս։ Բայց ինչ ես դիր խորունգեր, մարդը լավ է բանը մտածել։ Այն մարդկոն է դու իմ կողմից եղի։ Չէ, ատում ջան, այս հարցում ես Գահենի կողմից եմ։ Եղա։ Սա վիրատ մեն ոտք եմ կանգնելու, սաղ է թարցրել ուզելու եմ։ Դու առողջացի, ինչ ուզում ես արա։ Հարամ։ Գայջան, խոսացի տեր հոր հետ, ասեց, որ այսօր արդեն պսակադրության համար ուշա։ Վաղը առավոտ ասես, թող մնա, ես է վաղը առավոտը վրա եմ պայմանավորվել։ Շնորհակալ եմ, Արամ ջան։ Դե ես հիամ վաղը առավոտ կվերսեմ, կգամ հիվանդանոց մի անգամից։ Լավ։ Արամ։ Մարիշ։ Հակոբ, իսկ ես։ Ես էլ նայում եմ, դու ես, դու չես, ձայնից ճանաչեցի, փոխվել ես։ Դու հենց ներս մտար, քեզ մի անգամ ես ճանաչեցի, ընդհանրապես չես փոխվել։ Բա ինչ գործում ես տեղ։ Արեք, սպասին իրոպ են, արեք։ Ինչև խանութ, ինչ-որ բան պիտի գներ, ինչ հեղ է։ Չգիտես, հա։ Չէ, չգիտեմ։ Հսի երվատ, հերիկա ձև էր տապես, ես արդեն հոգնել եմ կայդ ձև էրից երվատ։ Հսի, նախևարը ծածր խոսիսը հիվանդանոցը Նարեկ։ Երկրորդն էլ մարդավարի ասա, ինչա պատահել։ Մարդավարի, հիմա կբացատրեմ։ Երվանդ երևի, դու տեղյակ ես, որ գան են այսօր որոշելը, որ վաղը տղայիդ հետ պսակադրվելու է։ Ա, տեղյակ եմ։ Ես հիմա չեմ արսնում քո կարծիքը այս ամեն ինչի մասին, որտեղ ինձ համար արդեն ամեն ինչ պարզ է։ Ուղղակի մի բան ուղեղ ես մեզ տեղ չի անում, դե դու ինչի այս ցնցող նորության մասին ինձ տեղյակ չես պահում, Երվանդ։ Գահանեն ասես, որ կնոջը հայտնել այդ մասին։ Գահանեին ու կնոջս հանգիստ թող, խոսքը քո մասին է, Երվանդ, ու ես մի բան էլ չեմ հասկանում,
դու տղամարդ ես, դու ոնց կարող ես չհասկանալ, որ իմ աղջիկը հիմարություն է անում։ Ու դու ինձ տեղեկ չես պահում, որ ես որպես հայր կարողանամ քայլեր ձեռնարկել, որպեսզի այդ ամեն ինչի դեմը առնեմ Երևանդ։ Դու կարծում ես, որ ես դրա մասին պիտի մտածեմ հիմա։ Այսինքն, Նարեկ, վաղը տղայիս բարդագույն վիրահատություն է սպասվում, ու ես ուրիշ բաների մասին մտածելու ժամանակ չունեմ, հասկանում ես? Երևանդ, խոսքը քո տղայի մասին չի, այլ իմ աղջկա, ու չնայցին չեմ խոսում քո հետ։ Երբ մենք Մոսկվայում էինք ապրում, իմ ու Հակոբի պապաները ընդհանուր բիզնես ունեին, մենք այն ժամանակ շատ մոտ էինք։ Արժը։ Այն ժամանակ շատ փոքր էինք, Արամ ջան, 10-12 տարեկան էինք։ Հա, բայց ձեզ ով բան ասաց։ Ես գնամ ձեզ չխանգարեմ, Պարոն ջան, ես իմ կաբինետում կլինեմ։ Լավ։ Հակոբ, ձերոնց կբարև ես։ Անպայման։ Լավ էլ շրջապատ ու ես, այս քաղաքում լիքը տղեկի ես ճանաչում։ Ես ու Հակոբը մանկության ընկերներ ենք, երկար ժամանակ իրար չէինք տեսել։ Հիշում ես նույն բանը Ավետի համար էիր ասում, որ ինքը քո մանկության ընկերն է, ինքը լրիվ ուրիշ է։ Ինչ ես ուզում ասես դրանով։ Ինչ ուզում էի ասել, արդեն ասեցի։ Արամ, ես տուն եմ ուզում գնալ։ Դու ոչ մի տեղը չես գնում։ Այսօր ես չափից ավելի շատ ապրումներ եմ ունեցել, ու չեմ ուզում, որ ևս մի անգամ էլ ստրես ունենամ, որովհետև ինձ համար շատ վատ կլինի։ Քանի չենք վիճել, ես ուզում եմ գնալ։ Ճիշտ ես, այսօր երկուսիս մոտ էլ լարված վիճակ էր, երևի դրանից է, որ չեմ ասում են, ինչ պետք է ասեմ։ Միկիշ նստի Մարիշ, գործ ունեմ, վերջացնեմ միասին գնենք։ Գանի, ես եկել եմ այստեղ, որպեսզի հասկանամ ինչ է կատարվում այստեղ, կարող ես ինձ բացատրել։ Չէ, պապ, չեմ կարող։ Չգիտակիր, ինչի չես կարող։ Հա՞, քեզ թվում է, թե ես այնքան հիմար եմ, որ չեմ կարող քեզ հասկանալ, հա՞։ Գանի, ես ուզում եմ հասկանալ քո տրամաբանությունը, կարող ես ինձ բացատրել։ Պապ, ես չեմ կարող տրամաբանորեն բացատրել։ Իսկ դու ընդունում ես, որ անտրամաբանական քայլ ես չէ՞ կատարել։ Ես արել եմ այն ինչ, որ իմ սիրտն է ինձ թելադրել։
Գյանը ապրում են գլխով եւ ոչ թե սրտով։ Ես իմ որոշումը կայացրել եմ ու չեմ փոխի, պապ։ Ինչ։ Չես գցես ի՞նչ ձևես խոսում դու իմ հետ։ Գնա երի դու մռան մեզ, որ ես քո հայրն եմ։ Ատոմ։ Ատոմ։ Տտտվածնային բոլով, նարակ։ Նարակ, երբանք գայան է, դուրս եք եք։ Դուրս եք եք, արակ։ Ինչ է աղել, արամ։ Այդպես էլ չասեցիր ինչի ադեմքը տվնասվել։ Էչ, նորմալ է, բան չկա։ Կրվել ես չէ։ Է, պապան հերիք չէր հիմա է, դու։ Լավ, լավ, մենակ միջուղայնացի։ Իսկ հարցնացույթ հետ երբ ես ծանոթացնելու ինձ։ Դու որտեղից գիտես։ Մարդան նա ասել։ Պապան։ Հա, հանդիպել ենք ու այդ ժամանակ էլ ասել ա։ Մարդանը դեմ չի, որ մենք ավելի հաճախակի հանդիպենք, արամ։ Եթե իհարկե դու ուզենաս։ Արամ։ Ես գիտեմ, որ երբեք չեմ լինի այն մայրը, որին դու պատկերացրել ես։ Բայց գոնե թող փորձեմ արա։ Ո՞նց հատում բժիշկ։ Հիմա արդեն ամեն ինչ նորմալ է։ Անհանգստանալու կարիք չկա։ Բժիշկ, դուք ասացիք, որ այս ցնցումները այսքան հաջողակի չեն կրկնվելու, բայց հիմա սա ուրիշ է, Երևանդ։ Վաղվա վիրահատության համար ատոմի ներերակային դեղորայք են սրսկել։ Ինչն էլ ալերգիկ ռեակցիա տվել։ Հիմա արյունը մաքրող սիստեմա ենք միացրել։ Մի քանի ժամից ռիվկը կարգավորվի։ Ես կարող եմ ներս գնալ։ Հա, կարող ես։ Բայց հիմա նա քնած է։ Ու լավ կլինի քնի։ Վաղվա վիրահատության համար պետք է որ ուժերը վերականգնվեն։ Որպես ծնող ես կետ հասկանում, Նարեկ ջան, դու գայան էի համար Պակիստանում։ Երևանդ, գայանի երեխա ու շատ բաներ չի հասկանում, ասեմ ավելին, նա ուղղակի խեջը չմինա։ Ասում եք, որ սա ընդհանրապես արարողություն է,
ոչ մի պարտավորություն իր մեջ չի գրում։ Բայց ոչ գայանեի համար իր Երևանդ։ Ես ամեն ինչ գայանեի համար շատ չափից ավելի լուրջ է։ Ես ցավում եմ նրա համար, որ դու մինչև հիմա չհասկացար այդ։ Մարինը դա քո սխալն է, ուրիշ ոչ մեկի։ Դու իրավունք չունեիր առանց պրոբա դնելու դեղը ներարկեիր հիվանդին։ Բժիշկ, ես ուղղակի չէի մտածում։ Հենց այդ է, որ չեք մտածում։ Հստակ կանոններ կան, որը չի կարելի խախտել։ Մանավանդ ատոմի նման ծանր հիվանդների դեպքում։ Նոր դեղը ներարկելուց առաջ նախ պրոբա են դնում հիվանդի վրա։ Սա օրենքա, որը դու պետք է իմանաս։ Հա, ես իրոք մեղավոր եմ։ Խոստանում եմ, որ հաջորդ անգամ էլ չի կրկնվի։ Հաջորդ անգամ էլ չի լինի։ Դու կոշիկի արտադրամասում չես աշխատում, որ սխալներ անես, մենք էլ աչքապակենք։ Դու մարդկանց կյանքի հետ գործում ես։ Ու քո սխալը կարող է ճակատագրական լինել ատոմի համար։ Դու այլևս այս բաժանումքում չես աշխատում։ Ես անձամբ կմիջնորդեմ ու վերադասեմ, որ քեզ տեղափոխեն ուրիշ բաժանումք։ Բժիշկ, խնդրում եմ։ Վերջ։ Ազատ ես։ Հեռախոսը դին չի անջատած, արամ։ Զարյադիշնիկը տունն էի մոռացե, պես, նստել է։ Իսկ որ այսօր ավետը սպորտզալում քիչ ամնացեք է սպանի, դրա մասին էլ էր մոռացե, ասես։ Ավ, այդ պահին գլուխս խառներ ու քեզ չհասցրի տեղեկ պահին։ Ամետ ու ռոդը ասել էր մենակ կգաս, թե չէ մարեշին մի վնաս կտա։ Հասկանում ես, որ մազից ես փորձել։ Ու հասկանում ես, որ Սուրոն եթե իրան գերեն ու բոշին խաբար չաներ, դու իմ աստի կարներ չէր էլ։ Սիրում բան չի, որ ուրիշներից եմ իմանում։ Հա, դե ապես, սում խառն է այդ բանին, ճիշտ ես, կներես, ավճան։ Բա հիմա այդ ավետը ինչ ա, դրա հարցը ինչ արնելու։ Կարո՞ս հանգիստ լինես, էդ էլ կյանքում քեզ չի անհանգստացնի, ոչ իրա խոսքի տեր է եղա։ Լավ, ես գնամ, ուղղակի անհանգստանում է, ասացի տենամ հետդ ամեն ինչ նորմալ ա։ Ուր ես գնում, ավ, արի բարձրանանք մի բաժակ բան խմենք, կեթ ասելի։ Չէ, գիշերվա հազարն ա, գնա հանգստացի, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ես ինչ ա եղել, դեմքիդ գույն չկա, պա։ Բան չկա, Արամ ջան։ Այսօր մի քիչ հոգնել եմ, շատ վազվզեցի։ Այ ձեռը դուր կանգնեմ։ Ստարստ, մի ռադես տղես։ Ես գնամ քնեմ, ուշա։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ես իմ ագայանին էլ այդքան չեմ մեղադրում, ինչքան քեզ։
Ինձ։ Հա, քեզ, որտև գան է իմ հետքով, հիմա ինչ հիմարությունները լանցնի, նա գիտի վաղթ է ուշ, իվերջո, դու նրա հետ համաձայնվելու ես։ Ու նայլ, հիմա ինչ խենդություններ ուզում անում է, այլ ճիշտ նա իր համար խաղում է։ Քեզ թվում է սա խաղան արեք, որ Գայանեի համար հեշտ է, կարծում ես նա հաճույք է ստանում ես վիճակից։ Տաթե, Գայանեի երեխա է, ախր հասկացի, Գայանեն կյանքը տեսել ու լսել է միայն ռոմանտիկ ֆիլմերից ու գրականությունից։ Հա, դրան թվում է, թե հիմա ատոմին կվիրահատեն, ատոմը կապակինվի, երկնքից մանանա կթափվի ու նրանք երջանիկ կապրեն միասին։ Բայց ու մենք գիտենք, որ նման բան չի կարող լինել, Տաթև։ Ես էլ իկապես մտածում Նարեկ, բայց հիմա փոխել եմ կարծիքս։ Այս մի ամսվա ընթացքում Գայան են շատ ափոխվել։ Խեղճ երեխեն այնքան բան տեսավ ու զգաց, որ մարդն ամբողջ կյանքում չի զգում։ Ու դա շատ ցավալի է։ Բայց միգուցե դա նրա ճակատագիրն է։ Լսի, մոտ այնպիսի տպավորություն է, որ դու ինչ-որ սեկտայի անդամեր դարեղ ես դրանից տեղիակ չէ։ Լսիս, ես ինչ էր ես խոսում։ Նարի կարի վերջացնենք, գլուխս անտաներից հավումը։ Ահ, գլուխը ցավումը։ Ես պատկերացրեցի քեզ ոնց էի կարոտ եմ, Մարիշ, այսօր Արամի կաբինետում, որտեսա հազիվ եմ ինձ զսպել, որ չգրկեմ քեզ, համբուրեմ… Խնդրում եմ, Հակոբ, ես քեզ դրա համար չեմ կանչել, մեր սարի խոսենք, լավ… Ես իրոք ես կարոտել էի։ Հակոբ, ես ամենին պետք է վերջ տալ։ Դու քեզ լավ չես զգում իմ հետ։ Հարցը դրանում չի։ Դու կին ունես, երեխա։ Իսկ ինձ ավելի լուրջ հարաբերություններ եմ պետք։
Ես քեզ չեմ ասում, որ թող իրենց ու ամուսնացի ինձ հետ։ Ես դա երբեք չեմ ընդունի։ Ուղղակի, քանի դեռ մենք միասին ենք, ինձ շատ դժվար է իմ անձնական կյանքը դասավորել։ Բայց ես սիրում եմ քեզ։ Դու նաև քո կնոջն ես սիրում։ Իսկ տղամարդը չի կարող միաժամանակ երկու կին սիրել։ Ես կարող եմ։ Հակոբ, խնդրում եմ քեզ, եթե իրոք սիրում ես ինձ, մոռացի ինձ։ Ես էլ չեմ կարող սենց։ Խնդրում եմ։ Ինձ թվում էր, որ մոռացել եմ քեզ, այսինքն ես ինքս ինձ հավատացնում էի, որ տենց է, բայց այսօր, երբ քեզ տեսա, հասկացա, որ ամբողջ ժամանակ ես ուղղակի խաբել եմ ինքս ինձ։ Ես նույնիսկ մի պահ շատ զարմացա, որ դու քեզ նման ձևով պահեցիր, թե իբր մենք վաղուց իրար չենք տեսել։ Քարտուղարուին դրան հետևում կանգնած էր ու կարող էր մեզ լսել, դրա համար սարքեցի ներկայացումը, ու դու դա միանգամից հասկացար։ Լսի, Հակոբ, ես քեզ չեմ ուզում վիրավորեմ։ Այն ինչ եղել է մեր մեջ, անցյալում, պիտի մնա անցյալում։ Ես Արամի հետ ամուսնանում եմ, ու ոչինչ մեզ պիտի չխանգարի։ Ուղղակի ես ուզում եմ, որ դու ինձ մոռանաս, հասկանաս, որ սա իմ ապագայի խնդիրն է, որտեղ դու չկաս։ Ես քո համար պրոբլեմ չեմ լինի, Մարիշ։ Որևէ մեկը մեր մասին երբևէ չի իմանա, հանգիստ եղի։ Ես քնած չեմ։ Գիտեմ, կոպերդ խաղում էր։ Ուաղը ես ամենը պիտի վերջանա։ Կվերջանա ցանկացած դեպքում։ Ատոմ հիմա մենակ մտածի, որ իրահատությունը նորմալ անցնելու, լավ։ Ես մտածում եմ, չգիտեմ կարող ուաղը ժամանակ չլինի ես մասին քեզ ասելու։ Ես շնորհակալ եմ քեզանից, այն ամենի համար, ինչ դու անում ես իմ համար։ Հիմա մի ասա, կասես, երբ իրահատարանից դու զգաս։ Չէ, ես ուզում եմ հիմա ասեմ, կա եթե հանկարծ ես… Ատոմ, խնդրում եմ, ես նույնիսկ չեմ ուզում այդ մասին մտածեմ։ Թող ասեմ։ Ես ոչինչ չեմ ուզում լսեմ, դու պիտի խոստաս, որ ինձ մենակ չես թողնի։ Խոստացի, Ատոմ, խոստացի։ Խոսք եմ տալիս։ Չէ, ասա այնպես, որ ես հավատամ,
կարող ես։ Դրանք ընդամենը խոսքեր են լինել, ոչ առել։ Քո խոսքը իմ համար կարևոր է։ Ես ուզում եմ դա լսեմ։ Ես քեզ խոսք եմ տալիս։ Կայ ջան, խոսք եմ տալիս, որ երբեք մենակ չեմ թողնի։ Մարիշ, արդեն գնում ես եկեղեցի արա։ Ահա գնամ, տեր հորը վերցնեմ ու գնամ հիվանդանոց։ Արամ, ես էլ եմ ուզում գամ ու ներկա գտնվեմ Ատոմի ու Գայանեի բսակադրությանը։ Ինչ կասես, հա՞։ Կասեմ, լավ բան ես մտածել։ Դու պատրաստվի, ես ճանապարհին քեզ կվերցնեմ։ Լավ։ Չի հասկանում, բայց կգա ժամանակը, կհպարտանա ինձնով։ Գիտե։ Մամատոնին բերել ես։ Շատ գեղեցիկ եմ, շնորհակալ եմ Մամ ջան։ Հուսով եմ, որ սա կօգնի Ատոմին։ Ես գիտեմ կօգնի։ Ես կարող եմ քաղաք կանգնել, եթե իհարկե դեմ ես առնչեմ։ Thank you.
ինչ լավ կլինի։ Մենակ ու չլացես։ Ուսում ես։ Դու ինձ խոսք ես տվել, հիշում ես, չէ՞։ Ես քեզ սիրում եմ, աշխարհում ամենաշատ։ Ես քեզ եմ սիրում, կյանքիցս շատ։ Ժամանակն ատում, ոչ մի բանի մասին մի մտածի, ամեն ինչ լավ լինի։ Բարև։ Դու ինչ գործ ունես այստեղ։ Հեսա բոլորը կգնան բաս դուրը, խոսենք իրար հետ։ Թողեք ինձ, ես ոչ մեկի չեմ ուզում տենամ։ Ատոմի մոտ լուրջ խնդիրներ առաջացան ու մենք նրան արհեստական կոմայի մեջ ենք գցել։